Մարմնի որ հոտը ինչ հիվանդություն է գուժում։ Դուք սարսափելի բուրում եք ու վատ հոտ է գալիս, երբ քրտնում եք։ Եթե քրտնարտադրությունից ձեր մարմնից տհաճոտ է գալիս, դա նշանակում է, որ ինչ-որ բան ձեր առողջության հետ այն չէ։ Բացարձակ առողջ մարդու քրտինքը ունի այն նույն հոտը, ինչ մարմինը, այն չի կարող շատ տհաճ լինել։ Մանավանդ եթե դուք պահպանում եք հիգիենայի կանոնները, բարբերաբար լոգանք եք ընդունում և լվացվում եք։ Եթե ձեր քրտինքից տհաճոտ է գալիս, ուրեմն դուք ունեք որևէ առողջական խնդիր։ Բժիշկները յուրաքանչյուր հոտի համար որոշակի ճշգրտությամբ կարող են ասել, թե ինչ հիվանդություն ունեք, թե որ հոտը ինչ հիվանդության կամ առողջական խնդրի մասին է գուժում։ Եթե ձեր մարմնից ամոնիակի հոտ է գալիս, ուրեմն ձեզ մոտ երիկամային անբավարարություն է, միզապահման խնդիր կամ ցիստիտ։ Սրանք հիմնական նախանշաններն են։ Կան դեպքեր, երբ մարմնից ամոնիակի հոտը գուժում է խոլերայի մասին։ Եթե ձեր մարմնից ացետոնի հոտ է գալիս, դա կարող է կապված լինել արյան մեջ շաքարի մակարդակի բարձրացման հետ։ Ացետոնի հոտը կապվում է մարմնում ինսուլինի պակասի հետ և դա կարող է բերել դիաբետային կոմայի։ Յուրահատուկ մեղրի հոտը նշանակում է օրգանիզմում բորբոքային ինֆեկցիայի առկայության մասին։ Եթե ձեր քրտինքից թթվային հոտ է գալիս, դա կարող է նշանակել տուբերկուլյոզի առկայություն։ Այս դեպքում պարտադիր է հետազոտություն անցնել հստակ պատճառը պարզելու համար։ Եթե ձեր քրտինքի հոտը նման է փտած մսի հոտին, ապա դա կարող է կապված լինել միզապարկի շրջանում օնկոլոգիական խնդիրների հետ։ Սա ամբողջ ցանկը չէ, բայց ամենատարածվածն է, իսկ ձկնային հոտով քրտնարտադրությունը հարկավոր է առանձին անդրադառնալ։ Ձկնային հոտով քրտնարտադրությունը մի քանի բան կարող է նշանակել։ Առաջին ու ամենատարածված տարբերակն այն է, որ ձեր օրգանիզմում գերակշռում է B խմբի վիտամինների քանակությունը։ Սա այդքան էլ վատ չէ, իսկ հա եթե ձկան հոտը ուղեկցվում է ցավերով որովայնի մեջքի ներքևի հատվածում, ապա սա կարող է գուժել երիկամների լուրջ խնդիրների մասին։ Բացի այդ, եթե հոտին զուգահեռ դուք նկատել եք արյան հետքեր գալի մեջ, ապա պետք է անհապաղ դիմել բժշկին։